Ինչ տեղի ունեցավ աշխարհում այս շաբաթ, Թուրքական Մեջլիսում ուշադրության կենտրոնում էր հայ պատգամավոր Գարո Փայլանը։ Վիճաբանության մեջ էր իշխող կուսակցության պատգամավորների հետ։ Երուսաղեմի կարգավիճակի շուրջ քննարկումները շարունակվում են, մակում հատուկ բանաձև է ընդունվել, երբ կավարտվի ահաբեկչության դեմ պատերազմը Սիրիայում, նախագահ Ասադն է մեկնաբանում։ Իսլամական պետության ահաբեկիչների ոճով հարձակում ավստրալական Մելբուրնում, սակայն ահաբեկիչներն այս անգամ կապ չունեն։ Գերմանական Ֆրանկֆուրտը ոտքի էր հանել կասկածելի թվացած փաթեթը։ Այս և աշխարհում անցնող շաբաթ տեղի ունեցած ուշագրավ այլ իրադարձություններ կամփոփենք առաջիկա րոպեների ընթացքում։ Ես Մարինե Մելքսեթյանն եմ, ողջույն։ Վաշինգտոնում ամիսներ առաջ Թուրքիայի դեսպանատան մոտ խաղաղ ցուցարարների դեմ բռնություն կիրառելու համար մեղադրվող Թուրքիայի նախագահի աջակիցներ Սինան Նարինը և Էյուբ Յիլդրիմն այս շաբաթ ընդունեցին իրենց մեղքը, ինչի դիմաց նրանց ներկայացված մեղադրանքները մեղմացվեցին։ Այսպիսով ծեծ կրտուքի մասնակիցներ Նարինն ու Յիլդրիմը, որոնք բնակվում են Վիրջինիա և Նյու Ջերսի նահանգներում, ընդամենը 1 տարվա ազատազրկման կդատապարտվեն, հակառակ դեպքում նրանց սպառնում էր մինչև 15 տարվա ազատազրկման։ Վերջնական վճիռը պաշտոնապես հրապարակվելու է 2018 թվականի մարտին։ Հայդատի Ամերիկայի հանձնախմբի գործադիր տնօրեն Արամ Համբարյանը խստորեն քննադատել է այս քայլը, նշելով, որ սա կարող է կանաչ լույս վառել Էրդողանի և այլ բռնապետների համար, որոնք մտադիր են բռնություն կիրառել ամերիկյան հողի վրա։ Հիշեցնեմ, որ մայիսի 16-ին Թուրքիայի նախագահի ԱՄՆ կատարած այցի ժամանակ մի խումբ ցուցարարներ բողոքի ակցիա էին կազմակերպել Վաշինգտոնում։ Էրդողանի թիկնապահները և աջակիցները հենց Էրդողանի հրահանգով հարձակվել էին խաղաղ ցուցարարների վրա։ Այս գործով ԱՄՆ-ում մեղադրանքի առաջադրված 19 անձի, այդ թվում Էրդողանի անվտանգության ծառայության 15 աշխատակցի, ձերբակալված են երկուսը՝ Սինան Նարինը և Էյուբ Յիլդրիմը։ Անցնող շաբաթ Թուրքիայի Մեջլիսում վիճաբանություն է տեղի ունեցել Քրդամեջ ժողովրդների դեմոկրատական կուսակցության հայ պատգամավոր Գարո Փայլանի և իշխող Արդարություն և Զարգացում կուսակցության պատգամավորների միջև։ Իր ելույթի ժամանակ Փայլանը ֆինանսների նախարարին կոչեր արել ուսումնասիրել Թուրքիայի նախագահի հարազատներին վերաբերող օֆշորային գոտիներում ներդրումներ կատարելու մասին հրապարակումները։ Փայլանը պահանջել էր, որ նախարարը հանձնարարի համապատասխան գործընթաց սկսել, նշելով, որ հակառակ դեպքում Թուրքիայում այսպիսի անբարոյականությամբ առաջ շարժվել հնարավոր չէ։ Իհարկե, իշխող կուսակցությունից հայ պատգամավորին հակադարձել են։ Պատգամավոր Իլքնուր Ինջեյուզը ասել է, թե Փայլանը վերջին մարդն է, որը կարող է բարոյականության մասին դասեր տալ։ Ի պատասխան Փայլանն էլ ասել է նրան. Անբարոյականություն մի արա։ Նրա այս պատասխանից հետո Էրդողանական Արդարություն և Զարգացում կուսակցության մի շարք պատգամավորներ քայլերն ուղղել են դեպի Փայլանը, նիստն ընդհատվել է։ Երուսաղեմի հարցը դեռ շարունակվում է բուռն քննարկվել միջազգային հարթակներում։ Այս շաբաթ Միացյալ Նահանգները վետո դրեց ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի նախագծի վրա, որով մերժվում էր Երուսաղեմն Իսրայելի մայրաքաղաք ճանաչելու Դոնալդ Թրամփի որոշումը։ Սակայն ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ձայների մեծամասնությամբ ընդունեց մի բանաձև, որով կոչ է արվում Վաշինգտոնին չեղյալ հայտարարել այդ որոշումը։ Փաստաթղթում ասվում է, որ Երուսաղեմի կարգավիճակին առնչվող ցանկացած որոշում անվավեր և պետք է չեղարկվի։ Հատկանշական է, որ մինչ քվեարկությունը Թրամփը սպառնացել էր ֆինանսական աջակցությունից զրկել այն երկրներին, որոնք իր որոշմանը դեմ կարտահայտվեն, հավանություն տալով ՄԱԿ-ի բանաձևին։ Սակայն Թրամփին ձեռնոց է նետել ու բանաձևին կողմ քվեարկել 128 երկիր, այդ թվում Հայաստանը։ 9 երկիր դեմ է քվեարկել, 35-ը ձեռն պահ մնացել, եւս 21 երկիր ընդհանրապես չի մասնակցել քվեարկությանը։ ՄԱԿ-ում Միացյալ Նահանգների դեսպան Նիքի Հեյլին ասել է, թե որևէ քվեարկություն չի ազդի իրենց որոշման վրա։ Միացյալ Նահանգներն Իսրայելում իր դեսպանատունը Թել Ավիվից կտեղափոխի Երուսաղեմ։ Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն էլ մերժել է քվեարկության արդյունքները, ՄԱԿ-ին անվանելով ստերի տուն։ Իսկ ահա Պաղեստինում ընդունված բանաձևը հաղթանակ է որակվում։ Հիշեցնեմ, որ դեկտեմբերի սկզբին Դոնալդ Թրամփը Երուսաղեմը ճանաչել է որպես Իսրայելի մայրաքաղաք, այդ որոշմամբ նոր լարվածություն մտցնելով Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության մեջ։ Գազայի հատվածի և Իսրայելի սահմանային շրջաններում շարունակվում են հրթիռներ պայթել։
Երուսաղեմի հետ կապված բանաձևի առնչությամբ Վաշինգտոնը քննադատեց Մակին, սակայն հաջորդի սկորը գովաբանեց, քանի որ անվտանգության խորհուրդը միաձայն հավանություն տվեց ամերիկյան բանաձևին, որով նոր պատժամիջոցներ են սահմանվում Հյուսիսային Կորեայի նկատմամբ ի պատասխան նրա հրթիռային փորձարկումների։ Թվիտերի իր էջում Թրամփը գրեց, որ այս քվեարկությունը ապացուցում է, աշխարհը խաղաղություն է ուզում, ոչ թե մահ։ Աշխարհի մեկ այլ սահմանագծում էլ պատ են շարում։ Թուրքիան մտադիր է ավարտել Սիրիայի հետ սահմանին 911 կիլոմետրանոց պատի կառուցման աշխատանքը 2018 թվականի գարնանը։ Հենց այդքան 911 կիլոմետրը թուրք-սիրիական սահմանի երկարությունը։ 2015 թվականից շարվող բետոնե պատի 781 կիլոմետրն արդեն կառուցված է։ Այդ պատը աշխարհում չինական մեծ պատից և Միացյալ Նահանգների ու Մեքսիկայի միջև կառուցված պատից հետո երկարությունը երրորդն է։ Սիրիայի նախագահ Բաշար Ասադը հայտարարել է, որ Սիրիայում ահաբեկչությունը գոյություն ունի արևմուտքի աջակցությամբ։ Գլխավոր խնդիրներից մեկն էլ, Ասադի խոսքով, աննուսրա ահաբեկչական խմբավորումն է։ Միայն Իսլամական պետությամբ ահաբեկչությունը չի սահմանափակվում, այն դրա մի մասն է միայն, ասել է Սիրիայի նախագահը, ընդգծելով, որ քանի դեռ կան Իսլամական պետությունը, աննուսրան և այլ անվանումներով ահաբեկչական կազմակերպություններ, նշանակում է իրենք դեռ պատերազմի մեջ են։ Սիրիայում ահաբեկչության դեմ պայքարը կավարտվի, երբ ոչնչացվի վերջին ահաբեկիչը, հայտարարել է Բաշար Ասադը։ Նա նաև մասնավորապես Ֆրանսիա այն մեղադրել է ահաբեկչությանն աջակցելու համար։ Ասադի խոսքով Ֆրանսիան իրավունք չունի խոսել խաղաղության մասին, քանի որ այդ երկիրը պատերազմի առաջին իսկ օրվանից թաթախված է սիրիացիների արյան մեջ։ Ասադի այս հայտարարությունից առաջ Ֆրանսիայի իշխանություններն ասել էին, թե Սիրիայի կառավարությունը ոչինչ չի անում խաղաղության հասնելու համար։ Ավստրալական Մելբուրն քաղաքում անցնող շաբաթ հարձակում տեղի ունեցավ, սակայն ոստիկանների համոզմամբ այն ահաբեկիչների հետ որևէ կապ չունի։ Ավստրալիայի քաղաքացիություն ունեցով ավղանցի 32-ամյա վարորդը միտումնավոր մեքենայով մխրճվել էր մարդկանց բազմության մեջ, միջադեպի հետևանքով 19 մարդ է վիրավորվել, ոմանք ծայրահեղ ծանր վիճակում են։ Հաղորդվում է, որ մեքենայի վարորդը թմրամոլ է, որն ունի նաև հոգեկան խնդիրներ, նա ձերբակալված է։ Իսկ վերջին տարիներին ահաբեկիչների թիրախում հաճախակի հայտնվող Եվրոպայում էլ իրավապահները խիստ զգուշանում են կասկածելի թվացող իրերից, անգամ տարհանում հայտարարում։ Այս շաբաթ գերմանական Ֆրանկֆուրտ քաղաքում էր խառնաշփոթ, սուբսիդիան տոնավաճառներից տարհանել էին այցելուներին, իսկ պատճառն այնտեղ հայտնված կասկածելի փաթեթն էր։ Տարհանումից 45 րոպե անց ոստիկանական հատուկ գործողություններից հետո պարզեր դարձել, որ այդ փաթեթում նվերներ էին անոթևանների համար։ Լավ մտադրություն էր, բայց վատ կազմակերպված, գրել էր քաղաքի ոստիկանությունը Թվիթերում։ Կատալոնիայում անցկացվեցին խորհրդարանական արտահերտ ընտրություններ, որի արդյունքներով Իսպանիայից անկախանալու կողմնակիցները հաղթանակ տոնեցին։ Անջատական կուսակցությունները խորհրդարանում մեծամասնություն կունենան։ Կատալոնիայի պաշտոնակարված վարչապետ Կարլես Պուչդեմոնը հայտարարել է, որ պաշտոնական Մադրիդը պարտություն կրեց ընտրություններում, ելույթ ունենալով Բրյուսելում, ուր մեկնել էր Իսպանիայում ձերբակալվելուց խուսափելու համար, Պուչդեմոնը ընտրությունների արդյունքները հաղթանակ է որակել կատալոնացիների համար։ Նա նաև Իսպանիայի վարչապետ Մարիանո Ռախոյին Բրյուսելում բանակցելու կոչ է արել։ Վարչապետն էլ ասել է, թե կբանակցի ցանկացածի հետ, որը կզբաղեցնի Կատալոնիայի կառավարության ղեկավարի պաշտոնը, սակայն օրենքի շրջանակում։ Իսպանիայի վարչապետ Ռախոյը, որն արտահերտ ընտրություններ էր նախաձեռնել կատալոնական նախորդ անջատական կառավարությունը ցրելուց հետո, հույս ուներ, որ կատալոնացիները կմերժեին անջատականությունն իրենց քվեարկությամբ, սակայն, ինչպես երևում է, Իսպանիայում քաղաքական ճգնաժամը դեռ կշարունակվի։ Եվ վերջում, Չինաստանում մեղուն, այսպես ասած, հարձակվել է լուրերի մեկնաբանի վրա հենց տաղավարում։ Նախ մեղուն նստել է մեկնաբանի օձիքին, ապա դեմքին։ Մի փոքր վախեցած մեկնաբանը փորձել է քշել մեղվին, հաղորդվում է, որ դրվագը մոնտաժվել է և չի ցուցադրվել հեռուստատեսությամբ։ Այս իրադարձություններով էլ առանձնացավ արտաքին աշխարհն անցնող շաբաթ։ Կհանդիպենք արդեն հաջորդ տարի։